اللي صبرك نور. إذا خكت بروتين أو كريه البروتين إنكشاف ديالي تشتلي لتنا العصير البروت أرناك ساتارل إن كان لو أرناك كشمار تنمس بالقوة ها بوكرين إيران كان ورد سنلو من كل سر كاش خاتنك ميكاني جام كوريلو إنك قادريت بعد هما قنوم إنك إنش واش خاتل ناخا تشاشنك سرج أرتن خملنك بانش موران قارم بكين إنك موران على بكين الورد سنك وش عارفن قارج أوكي Պատուհանից խոստումնալից էր արևոտը արդեն կամած առաջի շատ արագ գալում է կավ մեզ մոտ այլ դե սեղմի բեք ինքան լավ սեղմում է հետո էլ մտնում աներսում բանը զանգի կոճակն է սեղմում օգնություն է կանչում Այստեղ էլի ենք եկել են օրը փակ ճանապարհը եթե նայել եք մտածեցինք որոշեցինք վերնագրի պես կարճ շատ փոքր վերնագրեր դնել այս վլոգներին որ գոնե մի քիչ շատ 4 համակ չլինի 1 2 3 4 5 բայց համարակալելու ենք համենայն դեպս հա չեմ հիշում որ երրորդն էր բայց վերնագիրը հիշում փակ ճանապարհ ենք դրել այնո այդ օրը այստեղ ճաշել ենք ինչ են կարել չգիտեմ ինչու մի բան արել ենք դուրս եկավ իրականում շատ համեղ էր ամեն ինչ ու մոտիկ էր մեզ շատ կարևորը այստեղ ենք եկել նորից ու այս պայուսակը չէի վերցնելու երկու հատ պայուսակ եմ վերցնում մեծը փոքր մենակ փոքրն եմ հետս վերցնում սովորաբար մեծի մեջ արքայի բեկի տակ դիրն է սա այն ահազարը մի բանա չէ պետք որ փոքր երեխով տեղից դուրս գալիս հասանք գնացինք Ամուսնուս գործը հեշտ է, ինքը իր բուրգերը։ Չէ բուրգեր է սուտում։ Ես սիրում ամեն անգամ նոր բան փորձեմ։ Հեռախոսս ներքև եմ պահել, որ չտեսնի։ Մոռացել եմ ես վերջի վլոգը տեղադրեմ Facebook-ում այսօր հիշեց այնքան թվում է ոչ մի բան չենք անում բայց այնքան մանր-մանր տարբեր բաներ ենք անում օրվա մեջ որ որոշ կարևոր բաներ մոռանում եմ անել հիմա արագ տեղադրեմ հասկանում եմ որ շատ մարդիկ Facebook-ի այդ հղումով են գնում ալիքը նայում բայց որ բաժանորդագրված լինեք ձեզ նամակ է գալիս եթե էլեկտրոնային նամակ է գալիս որ նոր վլոգ է տեղադրվել ամեն դեպքում ասեցի ասա հիմա արագ տեղադրեմ որ չիմացողները գնան նայեն ծղայնացել է կողքի սեղանի ուտելիքը վերել են մերը չեմ վերել ամեն անգամ նույն պատմությունն է հենց ուտելիքը տեսնում է ծղայնանում կատաղում է ու նայում է այդ սեղանի մարդկանց հանդարտվեց Ես կդնենք հետո, կդնենք, որ հետո աճուրդի դնենք, հազիվ ձգքում եք, արդեն ձանձրացել ա։
Սկսեցի։ Սկսվում է։ Կամաց-կամաց հոթորիկը սկսվում է։ Ուտեմ եմ, դե պաչիկ, պաչիկ։ Ահ, հոգցել։ Մազերս նոր մազեր են աճում, աճիր ձախիտես ինձ ծիտ-ծիտ կանգնում են։ Ես էլ կտիշն ասաց մեջ չեմ սել, մազի ջել է, լավ, ատենց բանել ես չեմ դնում մազերիս, իկոն չեմ սիլ, ինչ ես ուզում, ես ես ուզում, նա, ինքի գիտի ինչ ա ուզում, իսկ ներկել եմ մազերս, հոնքերս, հետաքրքիր համ ունիմ, ծխացրած հավով է ինչ-որ, լավն էր, տաքսում, ալտել եմ տան ճաշերին, էլ չխոսանք, ոնց եմ կարոտ էր, ես ես սովորական ռուշետայա շատ համով է, բացը շատ լավն է, էլ ես մարդու վիճապը նայր, Նա մատնի հետ մի մծիրաբերան, մինչ է պետ։ Համուսնս բրգերի մեծ սոխ են դրել, մա կգան սուստուս հետ կտանեն։ Կնաշենները ինքան է շատ են դրել, միշտ ասում ենք, մենակ միսը պանիրը ու վերջ։ Իմա շպոտվել են, ասեցի ահերգյա ունի սոխից, իմա բատացել են, մտացում են ես ավատանալու ամուսինս։ Հավես Արամջան է սոխը, որ ինգ ավատամի տակ։ It's okay. He's still alive. Ասնամը մը կենտանի աղոց ինչ բան չի լինում։ Այս էլ ուտես, հա։ Տեղը չեին բերել, նորիս տարան նույն հացով, նույն միսը հետ բերեցին, սոխերը մեջից հանեցին, ամուսին սասպա, որ մոտիկացրեցին արդեն, ամուսին սնդղը նստացա, իրա պոխարին անցնա, որ մոտիկացավ արդեն սոխի հոտը զգացի հեռվից, հիմա այսօր ստեղ ենք, նոր են պատրա, նորից են պատրաստում, ինքան ուշ են բերում ուտելիքը, դետոն նոր են պատրաստում, ասում են, հա, հիմա մենք կուտենք կգնանք ամուսինս կսպասի ինքն էլ գուտի կգա մեր հետերից, իս մարդուպը իրա հատապտողները կերավ, կաշվեց մի կող, մի շպրտի, չի կարել, չի սիրում ես, բախըլը, համով ատող է ինձ, ինքը իրա քարտեր, այս քարտեր ձերքից վերցնել չի լինում, հեռախոսից ավելի վատ այս քարտերն ա։ Ասեն կարգիր այս ծաղիկները, ինքան հետաքրքիր նմանություն ունեն միատանուշ ծաղկի, որ Հայաստանում ենք հավաքում ճանապարներից։ Չես կարող, սկսվեց։ Ակե, սպասի, հա, սպասի, ուզմա աստիճաններով բարցրանա։ Ուզմա թողնելու եմ բարցրանա, ու մենք թողենք գնանք, ու իրա հեջ պետքն էլ չլնի։
Բողոն թող բարձանա, էներգիան դուրս տա, տանենք քնացնենք, մի քիչ հանգստանանք։ Թող ինքը ինքնուրույն կիչնի։ Ասում դու իրանից, ասում չէ կնգնի, ասում դու իրանից շուտ կնգնես։ Ես պարապած եմ աստիճաններ բարձրանալու իջնելու։ Հին տունը աստիճաններով էր, երկու հարկանի էր։ Երեխեքի հետևից ներքև վերև, ներքև վերև, ներքև վերև։ Միշտ մտածում եմ, որ տուն առնենք երկու հարկանի չի լինելու։ Զուտ այդ աստիճանները, որ այդքան վերև ներքև չանենք։ Այ, հասանք, փոշոտ կեղտոտ հենցավ այդ փոշին նայ։ Ուտելուց էլ ինքը կերավ իմ վրա կեղտոտ։ Մի թռի մի անգամից, զգուշացրան եմ։ Աչքիս մի հատ էլ ունենք վերև բարձրանալու։ Այս անգամ դու ես գնում։ Ձախերը շատ այս աստիճանը, հետ ուզում է թռնի, թռնելով ամտոմ իչնի։ Փորձ չունի էլի։ Նայ ոնց հայչնում, նայ ոնց հայչնում, ասնես թողինք իչնի, նայ ոնց ա։ Երկու երկու սա ուզում իչնի, վերջ կրծան, պախան կարան։ Ինչ եք անում, ձեր աստիճանների հարցերը լուծեք։ Հրությունը։ Նո, չեմ ուզում։ Այս փոքր բանզայ ծառերն են, տանը ունեմ, այդ միատ էլ հիրանոցում ունենամ։ Են էլ շատ հայրական գներով են վաճառում, չեմ ուզում, ամուսնուս ասում է իջի վերցրա, բայց ասում եմ չէ, ճիշտ եմ ասում։ Ասում եմ ծիծաղում ամուսնուս, այն փոքր, ես որ հիմա նայում ենք այս ծառերը, եղևնիների պես ծառեր են, փոքր ճյուղերը կտրել դրելա հողի մեջ, անունը դրելա բանզայ։ Ինչ վատ մարդ եմ ես, գնա, բայց նման է շատ։ Օքեյ, Արամ, գնա, հիմա ինչ անթատ մի բան ասում եմ, բողոքում եմ, այն օր մեկը գրելա, ինչքան շատ ես բողոքում, ինչքան շատ ես բողոքում, գնում ես ռեստորան բողոքում ես, երեխուց բողոքում ես, լավ եմ անում։
հոգում ճիշտ բաներ եմ ասում, սա կարծիքս եմ արտահայտում։ Եթե մի քիչ բնավորության բողոքով եմ, այդ միջալուց մենակ ինձ մի վերագրեք, դա մեր արյան մեջ կա բոլորիս, ասենք, հայկական բնավորությունա, չէ՞։ Մեր կարծիքը շատ ենք բան անում, բացահայտասում։ Այդքան բան, ունեմած սիրուն դեղին ծաղիկ եմ տեսել, եթե իմ ուզած եղավ, պետք է կանգնես քաղեմ։ Հələ մոտեցի, այնքան եմ սիրում ճանապարհին կանգնել ծաղիկ հավաքել։ Հələ գնա, մի քիչ էլ գնա, գնացիր։ Հա, կանցնի իմ ուզածի տեղ։ Փիփերթել կա։ Ծաղիկը հավաքեցինք ճանապարհից, ինչ էիք ուզում էլ։ Այսին ճանապարհն այն, որ նմանացնում էի Հայաստանի ճանապարհներին, չի հասնի մեր ճանապարհներին, բայց այնքանում սիրում եմ, որ մի փոքր ծաղիկ լինի տանը, թեկուզ սենց կրճոտ մրճոտ, հետաքրքիր հոտ ունի։ Գնացինք արամ ու դախացած փիփերթ։ Դախ փիփերթ։ Շոտ, կեղտոտ, հոգնած, շինարարը քնելա, ասել ենք իմա չեմ ուզում տեղից վերցնում, ինքան լավ քնելա, հենց վերցնեմ արտանալուա կիսատ խաղթվի քունը ու ավելի կժույի, կթողնենք մի քիչ կքնի, մենք էլ կնստենք, մեր սուրճը կվերջացնենք, երեխեքն էլ գալիս են, ճանապարհին են, միանգամից երեխեքի հետ վերև կբարձրանանք։ Կան շատ սուրճ եմ խմում, պետք է քչացնեմ սուրճը, մաշկիս վրա էլ անդրադառնում։ Քանի օրը բաներ եմ առել, պլանավորել եմ, որ ասում ուզում եմ իրար հետ կսվենք, իրար հետ։ Ամուսին ասում ու՞մ ա հետաքրքիր տենց բաներ, ասում դե հա, քեզ որպես տղամարդու հետաքրքիր չի, բայց մեկ-մեկ տարբեր բաներ անելը հետաքրքիր ա։ Շատ արձագանքներ ա գալիս այս բլոգներին, հեչ չէի սպասում, անկեղծ ասած ես մտածեցի մի երկու հատ կնկարենք ու երևի կդնենք շաբաթական, կնկարենք կամ չենք նկարի, բայց այնքան արձագանքներ եկան, պոզիտիվ, որոնց որ շարունակում ենք, մնում ա կողմնորոշվեմ, անգլերեն ալիքին չեմ անում, գրում են մեկ-մեկ, դժգոհություններն են արտահայտում իրենց, որ անտերության եմ մատնել ալիքս։ Ես էլ էլ արդեն չեմ համբերում խոհանոցս երբա պատրաստ լինելու, այսօր մի տեսակ կարոտել էի։ Արամ, վաղը գնում ենք հայկական խանութ, հաց, պանիր, լավաշ, վարունգ, պամիդոր, առնում ենք կանգ, քեֆ անենք, նստենք մեր հյուրանոցում, հյուրանոցի աշխատողներին էլ կանչենք, սեղանգցենք։ Մենք դեռ սովորությունն ենք, չէ՞, որ կանչում ենք բոլորին, կողքի մարդկանց, մի քանի անգամ ասեցի հյուրասիրեմ, չէ, ասում են, գործի ժամին երևի չի կարելի, էլի, էլ չեմ առաջարկում, այդքան բան։ Այսքան տեղ կա այս պարկինգում, կայանում, ո, այկան, գնաց աշխարհի ծերը կանգնեց էլի, ով են ձերից գալիս են, վայ մի գործակից չկա, իրամոտ չեմ ասի տենց, չեք ասա։ Արնակ ճան, դանակ պատարակաղ վերցրել եք, արնակ, չի լսում, Okay, go get that thing, okay? Okay, half. Kiss happening. Okay? Talis, you can't see him work his out as Talis. Kiss happening. Check, Herika. Back.
Տեսակ։ Դա թող, թող մի հատ։ Just do that for the six. Hey, Rita. She got it. Come and see the cheeky one. Do you want me to have a chicken? Mama can eat with a knife. Che, Dana kovka hole zutka tois. No. Che, tois. Es a kushka perla. Hey. Ինչ կար վերջը։ Թեստերը տարեցիր։ Հա, լավ է։ Գոհեր։ Ամեն ինչ ավելի class վերցրեցի։ Պապան նկարում է, այսպես մեջքով կանգնել։ Հայաց։ Հա, վերցա։ Չգիտի որ, չգիտի որ ընկելակ է։ Կերանը բաց, կեր համո։ Լուսինը։ Մաման էլի։ Էս խոզի գոտին երկու անգամ վերցրեց շպրտեց գետն։ What? Ոս մեր կածապերի վրայից կջարդես։ Այդ կերար վերջացրեցիր վերջ։ Այո։ Այո։ Ե։ Երկիչ տղա։ Քան լավ հոտ է գալիս այս սարի ծաղիկներից։ Չէ, իրոք հետաքրքիր հոտ է գալիս։ Դաշտային ծաղիկների։ Արքա, հիմա նույն տողերը 10 անգամ երգում ա։ Էկրոպե որ չի երգի բեկը լացելու ա։ Օքե, երեխեքին, այս կծած խնձորները հետ չեմ կարողանում փափեմ երեխեքին։ Հետո կծում են, մի հատ այն կողմ են դնում, հետո ասեմ կուտը կերեք շարունակեք չեն ուտում, հետո կտրտում եմ մաքրում եմ, նորից իբր նոր խնձորա տալիս եմ ուտում եմ։ Լուս, երևի այսօր էս քանը ժողովուրդ ջան, մենք էլ մի քիչ երեխեք հետ կնստենք, երևի վերջացրեցին տնայինները։ Լուս, դու վերջացրեցիր հոմվորքդ։ No? No. Չվերջացրեցին ուրեմն։ Հա, կվերջացնենք, մի քիչ երեխեք հետ կնստենք, ժամանակը կանցնի։ Էլի կարճ օր, գիտեք, շաբաթվա մեջի օրերը։ Նույն բանը 10 անգամ ասում եմ, արդեն երևի անգիր գիտեք։ Այսքան բան, ապրեք, որ նայեցիք։ Շնորհակալ ենք, գող շնորհակալ ենք։ Արի, Լիլ ջան, արի։ Ենց են մտնում դուրս են գալի, ոնց արդեն սովորած պետք է լինեք, էլի։ Very nice։ Երևանում կիլոյով էին խուրման առնում սետկաներից, արամ հետ արելեք սետկայից խուրմա։ Արամ բանը հարցնում մաման։ Մեր սետկում խուրմա չկար։ Մեր երրորդ մասի սետկում կար խուրմա։ Ունքան էլ համով էր կորիզ, այս կորիզները հանած չորու ցամաք խուրմա է։ Ինձ լավ փափուկ քաղց էր, փոքր խուրմա էր, բայց լավն էր։ Ինձ գիտես քա չոր խուրմա չի ա։ Փշատ է։ Ինձ փշատ է, ի՞նչ է, հա։ Ինձ էր հաղորդում եք արձացրել ենք, արա։ Իսկ Սերյան Օղանյանը խոսած կոռուպցիայից ու չարաշահումների երկրում քաղաքական դիակների նախընտրական խաչասերման օրգան Դեպրեսիայի մեջ եմ ընկնում ես հաղորդումն արեմ, բայց ճիշտ է, այստեղից եմ գնում։ Ինչքան էլ որ ցենզուրայից դուրս է, ի՞նչ է, իրանք այդ ձևով են ճիշտ ասում, այդ է, ցավը բան է։ Մարդ էլ կազատ է, երբ իրան կոմենտներում Սթիվեն